Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, ձեզ և մեզ մեծ ավետից։ Շնորհավոր Սուրբ Զատիկ։ Սուրբ Էջմիածնի Մայր տաճարն աշխարհասփյուռ հայ ժողովրդի հոգևոր կենտրոնն է, սրբություն սրբոցը։ Բացառիկ է նրա առաքելությունը հայ ժողովրդի ազգային, հոգևոր ու մշակութային կյանքում։ Ոչ մի այլ ազգային գանձ այնքան մեծ դեր ու նշանակություն չի ունեցել և չունի, որքան Սուրբ Էջմիածինը։ Օրերս Մայրաթոռի Ռուբեն Սևակ թանգարանում տեղի ունեցավ արփիապայլ և երբնազան Սուրբ Էջմիածին պատկերագրքի շնորհանդեսը։ Պատկերագիրքը ներկայացնում է տարբեր ժամանակաշրջանների և ուղղությունների նկարիչների 60 աշխատանքների վերատպություններ, որոնցում պատկերված է Սուրբ Էջմիածինը։ Պատկերագիրքը ձոն է Մայր տաճարին և նվիրված է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գահակալության 25-րդ տարեդարձին։ Այսօր արտֆոկուսում է պատկերագրքի հեղինակը՝ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի թանգարանների և արխիվի տնօրեն հոգեշնոր Տեր Ասողիկ Աբեղա Կարապետյանը։ Աստված օգնական Հայր Սուրբ, Աստված պահապան, Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Շատ ուրախ եմ, որ այսօր, երբ մենք նշում ենք Հիսուս Քրիստոսի հարության այս տոնը, Սուրբ Զատիկը, դուք մեր հյուրն եք։ Ես էլ շատ ուրախ եմ և շնորհակալ եմ, որ հարության այս ուրախության մեջ առիթն ունենք խոսելու մեր ազգային մեծ ուրախության Սուրբ Էջմիածնի մասին, որը Քրիստոսի հրաշապար հարության իրական վկայությունն է, որ Աստծո աչքով տրվեց մեզ հայերիս։ Հայր Սուրբ, դարեր ի վեր մեր ժողովուրդը ստեղծել է ճարտարապետական բազմաթիվ և բազմապիսի կոթողներ, այնուամենայնիվ 4-րդ դարում ստեղծված, կառուցված Սուրբ Էջմիածնի տաճարը միշտ ոգեշնչել է, հրապուրել է թե հայ, թե արտասահմանից օտար արվեստագետների, նաև հետազոտողների, ճանապարհորդների, և հենց Մայր տաճարն է մեր սիրտն ու հոգին, կարելի ասել նաև մեր զարկերակը ինչ-որտեղ։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված դա։ Այդ ամեն ինչ որ Աստծիկ հրաշալի է, որովհետև իրականությունը հենց դա է։ Սուրբ Էջմիածինը բացառիկ է ամբողջ աշխարհում։ Աստված առաջ այս տարի, երբ մենք պիտի ապրենք այդ ուրախությունը Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի համակողմանի հիմնանորոգումից հետո վերաոցման այդ իրադարձությունը, ևս մեկ առիթ է, որ մենք անդրադառնանք, թե իդեմս Սուրբ Էջմիածնի հայոց ազգը ինչ սքանչելի մի գանձ ունի, որը մերն է, մեր սեփականն է, բայց միայն մեզ չի պատկանում, որովհետև այն համայն քրիստոնյա աշխարհինն է և կարելի ասել ողջ մարդկությանն է։ Ինչու? Քանի որ Աստված իր համբարձումից հետո հրաշապարապես իջավ Արարատյան դաշտ և հիմնադրեց իր տաճարը, Սուրբ Էջմիածնի Մայր տաճարը, որ արդեն Սուրբ Գրիգոր Նարեկացին իր հայտնի տաղի մեջ, սայլն այն իջաներ, Սուրբ Էջմիածինը ներկայացրեց որպես նոր Երուսաղեմ, Մասիս լեռից սայլը գալիս և մտնում է նոր Երուսաղեմ, այսինքն Սուրբ Էջմիածին։ Սուրբ Էջմիածինը դա քրիստոնեական ժամանակաշրջանի նոր կտակարանի տաճարն է, որ Աստված ինքը կառուցեց, ինչպես որ հին կտակարանում Աստված կառուցեց Երուսաղեմի տաճարը, և նոր կտակարանում, նոր ուխտի ժամանակաշրջանում Աստված կառուցեց Սուրբ Էջմիածնի տաճարը։ Եվ ահա այս խորհրդով է, որ ընդառաջ Սուրբ Էջմիածնի վերաոցման հայոց հայրապետը կամեցավ, որ պատրաստվի մի պատկերագիրք, ոչ այս պատկերագրքի մասին է խոսքը, այլ ավելի ծավալուն մի պատմական գեղարվեստական մի հատոր, և կամեցավ, որ այն կոչվի աշխարհի առաջին Մայր տաճարը, և իրապես, անշուշտ, մինչև Մայր տաճար աշխարհում կային շատ քրիստոնեական եկեղեցներ, հենց առաջին եկեղեցին դա Վերնատունն էր։ Աշխարհամատրան Կիրակիի խորհրդով մենք վերապրում ենք այդ եկեղեցու խորհուրդը որպես առաջին եկեղեցի, բայց քրիստոնեությունը հալածական կրոն էր, ճանաչված կրոն չէր,
եւ պետական կրոն հրճակվելուց հետո համայն աշխարհում որպես մայր տաճար կառուցվեց Սուրբ Էջ Միածինը։ Կառուցվեց, այո, մարդկանց կողմից, բայց կառուցվեց Աստծո աչքով եւ Աստծո Միածին որդու մեզ տված ճարտարապետական տիպով։ Կենտրոնագմբեթ խաչահիմն։ Այս առումով նաև Սուրբ Էջ Միածինը եզակի ամբողջ քրիստոնեական ճարտարապետության մեջ որպես խաչահիմն կենտրոնագմբեթ եկեղեցին։ Ի սկզբանե կառուցվել է որպես այդպիսին հիմքում խաչն ունենալով եւ դեպի վեր սլացող գմբեթը։ Եվ այս տեսիլքը լուսավորչի իհարկե ժամանակի ընթացքին մանրանկարիչները փորձել են պատկերել եւ այս պատկերագրքում տարբեր մանրանկարներից ընտրված է 16-րդ դարի մի մանրանկար, որտեղ լուսավորչի տեսիլքն է ներկայանում, բայց այո, լուսավորչի տեսիլքի առարկայական պատկերումը, որ սքանչելիորեն ներկայացնում է մեզ տեսիլքի խոսքն ու բառը, դա Եղիշե Թադևոսյանի լուսավորչի տեսիլք ստեղծագործությունն է, որը մի սքանչելի աշխատանք է եւ մենք շատ ուրախ ենք, որ այդ գործը գտնվում է Մայրաթոր Սուրբ Էջ Միածնում, հայոց վեհարանում։ Դե գիտեք, որ ժամանակի ընթացքին խորհրդային տարիներին շատ արվեստի գործեր եկեղեցուց բռնագրավեց եւ բնականաբար տեղափոխվեցին պետական թանգարաններ եւ դա մխիթարանք է եւ ուրախություն։ Գոնե թանգարաններ։ Բայց լուսավորչի տեսիլքը, որը Սուրբ Էջ Միածնի համար յուրահատուկ մի ստեղծագործությունը, մշտապես այն իր ստեղծման օրվանից պահվել է հայոց վեհարանում եւ այսօր էլ զարդարում է հայոց վեհարանը եւ ամեն անգամ երբ որ կանգնում ես այդ կտավի առջև, դու վերապրում ես լուսավորչի տեսիլքն իր ամբողջության մեջ եւ հաղորդ ես դառնում աստվածային այդ խորհրդին, ինչպես որ Սուրբ հաղորդությամբ դու ընդունում ես քո մեջ Աստծուն, միանում ես Աստծուն, այդպես էլ այդ պատկերի առջև կանգնելով դու հաղորդ ես դառնում լուսավորչի տեսիլքի խորհրդին եւ Սուրբ Էջ Միածնի падգամին, թե այն ինչ падգամ է հայոց ազգի կյանքում։ Բայց այդ կարելի ասել, որ այս ստեղծագործությունները, որոնք զետեղված են այս պատկերագրքում, ինչ որտեղ կարելի ասել, որ Էջ Միածնի մայր տաճարի վավերագրերն են, եւ հատկապես այսօր, երբ մայր տաճարը կրկին վերաոցվելու է, հա, վերաբացվելու է եւ ըստեղության նորովի է կրկին ներկայանալու մեզ բոլորիս, նոր կտավները, նոր ստեղծագործությունները կարող են Էջ Միածնի նոր պատմության վավերագիրը դառնալ, կարելի ասել։ Միանշանակ, այնտեղ կան այնպիսի փորագրանկարներ, գեղանկարներ, որոնք պատկերել են ռեալիստորեն մայր տաճարը տվյալ ժամանակաշրջանում, 19-րդ դարում, 17-րդ դարում, այսինքն դրանք մեզ համար, ինչպես նշեցիք, փաստավավերագրական նյութեր են։ Այո։ Եվ այո, այսօրվա արվեստագետները նույնպես կարող են իրենց արվեստը ընծայել մեր պատմամշակութային հուշարձանների հավերժացմանը եւ ֆիքսել այսօրվա իրականությունը եւ այդպես այն անխաթար փոխանցել հաջորդ սերունդներին, ինչպես որ նրանց նախորդներն են վարվել, եւ մենք այսօր մայր տաճարն իր շրջափակով բացահայտում ենք մեզ համար հենց գեղանկարների կամ լուսանկարների կամ նաև մանրանկարների միջոցով։ Այո, օրինակ շատ հետաքրի է տեսնել, թե 1686 թվականին ինչ տեսք է ունեցել առհասարակ Մայրաթորի տարածքը։ Եվ դա ամենահին փորագրանկարներից է Սուրբ Էջ Միածնին նվիրված, որ Շարդենի ճանապարհորդությունների գրքում է տպագրվել, ճանապարհորդները եկել են, հասել են նաև Էջ Միածին եւ փորձել են պատկերել մայր տաճարը, երբեմն շեղվում են ճարտարապետական ճիշտ ներկայացումից, բայց չափազանց հետաքրքրական է, եւ ամենակարևոր հանգամանքը այն է, որ օտարները նույնպես շեշտել են եւ կարևորությամբ են ներկայացրել Էջ Միածնի խորուրդը հայ ժողովրդի կյանքում։ Պատկերացրեք, 16-րդ դարի, 17-րդ դարի, 18-րդ դարի ճանապարհորդներ իրենց նոթերում ինչպես են խոսել Էջ Միածնի մասին, թե Սուրբ Էջ Միածինը ինչ նշանակություն է ունեցել հայերի համար, աշխարհասփյուռ հայերի համար։ Եվ այդ ամբողջ
պատումների, վկայությունների խտացումը մեկ տողի մեջ է, որ հրաշալիորեն ձևակերպել է Առաքել Վարդապետ Դավրիժեցին իր պատմագրքում, որ ամբողջ հայոց ազգը կապված է, հիմնված է Սուրբեջ Միածնի և Լուսավորչի աչի վրա։ Այսինքն այս խորհուրդը, այս Էջմիածնի խորհուրդը նա այս մեկ արտահայտությամբ բնորոշել է։ Եվ նաև Էջմիածնին կապված լինելու շնորհիվ է, որ հայոց ազգը կարողացել է դիմակայել այն բոլոր փորձություններին, այն բոլոր փոթորիկներին, որոնք հանդիպել են մեր պատմության ընթացքին։ Հենց Սուրբ Էջմիածնի շնորհիվ է, որ 15-րդ դարում հայ ժողովուրդը, հայոց ազգը հավաքվեց և համախմբվեց Արարատյան դաշտում, բուն հայրենիքում։ Երբ որ հայրապետական աթոռը անդաստական վիճակում գտնվում էր Սսում, հենց Սուրբ Էջմիածնի մայր տաճարն էր, որ վերադարձրեց իր բնորան հայրապետական աթոռը, և հայոց հայրապետները հաստատվելով Սուրբ Էջմիածնում կարողացան ազգին կապված պահել Հայաստանում, երբ որ Հայաստանում լցված էին օտարազգիները, օտարկրոն մարդիկ, հայություն գրեթե չկար, բայց հայոց կաթողիկոսները կարողացան իմաստությամբ, երբեմն նաև ուժով համոզել օտարազգի, օտարկրոն կառավարիչներին, իշխանություններին և այնպիսի արտոնություններ ստանալ ազգի համար, որ փրկվեց հայրենիքը։ Եվ դրա համար մենք պարտական ենք Սուրբ Էջմիածնի աստվածային խորհրդին։ Եվ իրապես, երբ որ կանգնում ես մայր տաճարի առջև, հակառակ իր համեստությանը, այսպես բնորոշենք, դու զգում ես նրա ամբողջ աստվածային վեհությունը, այդ տաճարից ճառագող լույսը դու միայն կարող ես տեսնել հոգու և հավատքի աչքերով, և այդ լույսն է, որ մեր ազգին անսասան է պահել, և ես հավատում եմ և վստահ եմ, որ ցկատարած աշխարհի այդպես էլ լինելու է, հակառակ այն բոլոր նեղություններին և փորձություններին, որոնք ապրել ենք անցյալում, ապրում ենք այսօր, այն ինքնութենական վտանգներին, որոնք բախվում ենք մենք այսօր, բայց մեր տապանը, որ Սուրբ Էջմիածնով է արտահայտվում և Արարատի հովանու ներքո գտնվող այդ տապանը, այն անխորտակ է։ Այսօր, իսկ հիմնվելով այս նյութի վրա և նաև իհարկե պատմական աղբյուրների վրա, հետաքրքիր է, ինչ պատմական Էջմիածնի պատմական ինչ շրջաններ կառանձնացնեք, այդպիսի կարևորագույն փոփոխությունները, որոնք վերապրել է մայր տաճարը։ Մայր տաճարը, այո, փոփոխություններ վերապրել է։ Էական փոփոխությունները մայր տաճարի արտաքին տեսքի հետ կապված, երբեք ամենակարևոր հանգամանքը շեշտեմ, մանավանդ վերջին այս շինարարությունների ժամանակ պեղումների, ուսումնասիրությունների ընթացքում նաև պարզվեց, որ երբեք մայր տաճարի հատակագիծը գծված Սուրբ Տրդատ Թագավորի և Սուրբ Գրիգոր Լուսավորչի ձեռամբ չի փոփոխվել։ Այն մնացել է այնպես, ինչպես որ կառուցվել է 4-րդ դարում, 301-303 թվականներին։ Էական փոփոխություններ եղել են կապված կենտրոնական գմբեթի հետ, և այդ փոփոխությունները տեսանելի են իրենց շերտերով, 7-րդ դարի շերտը, Կոմիտաս կաթողիկոսի ժամանակ, երբ որ գմբեթը վերակառուցվեց և պահպանված հասավ մեզ, 17-րդ դարում, երբ որ գմբեթի վեղարը փոփոխվեց Սուրբ Մովսես 3-րդ Տաթևացի կաթողիկոսի գահակալության շրջանում, մենք ուրախ ենք նաև, որ մայր տաճարի մանրակերտները, որոնք երկար ժամանակ Սուրբ Էջմիածնի մայր տաճարի տանիքի վրա են եղել, դրանք պահպանվել են, և դրանցից մեկը մասնագետները թվագրել են 5-7-րդ դարերով, և հովհարաձև է եղել գմբեթի վեղարը, և հետո փոխվել է Մովսես Տաթևացու գահակալության շրջանում ավելի երկնասլաց մի գմբեթ, այն գմբեթն է, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, և այնտեղ հստակ երևում է շերտը 7-րդ դարի և 17-րդ դարի։ Հետո 17-րդ դարի վերջավորության 1680-ական թվականներին Սուրբ Էջմիածնի, բայց նախքան այդ, Փիլիպոս Աղբակեցի կաթողիկոսի ժամանակ Սուրբ Էջմիածնին կծվեց այդ շքեղ
զանգակատունը, որ այսօր էլ հիացնում է իր գեղեցկությամբ, իր զարդապատկերային այդ առատությամբ և ներդաշնակությամբ, թե ինչպես կարողացել են մայր տաճարի համար այդպիսի սքանչելի մի զանգակատուն կառուցել, կցակառույց որպես արևմտյան մուտքին և դարձել է գլխավոր մուտքը Սուրբ Էջմիածնի մայր տաճարի, և հետո արդեն Եղիազար կաթողիկոսի ժամանակ 17-րդ դարի 80-ական թվականներին կառուցվել են հարավային, հյուսիսային և արևելյան խորանների վրա, ապսիդների վրա փոքրիկ զանգակատները։ Եվ Սուրբ Էջմիածնի մայր տաճարը հենց նաև եզակի է դրանով, որ Քրիստոսի աչքով կառուցված տաճար է, տեսիլքով կառուցված տաճար է, և ամբողջ քրիստոնեական աշխարհում չկա նմանը, ինչպես որ Սուրբ Էջմիածին է, թե իր անվանումով, թե իր կառուցման պատմությամբ և թե իր ճարտարապետական դիպով, և մեր նկարիչները այդ ամենը հրաշալիորեն պատկերել են իրենց ստեղծագործություններում, և ինձ համար առաջին հերթին, որ այս ամենը փորձել եմ հավաքել, էլ ավելի հետաքրքրական էր, թե Սուրբ Էջմիածնի մայր տաճարը ինչպես տարբեր գույներով, տարբեր տեխնիկաներով ներկայացվել է, և այդ ամենի մեջ տեսանելի է Էջմիածնի բացառիկ խորուրդը և այն եզակի լույսը, որ ճառակում է այդ Սուրբ տաճարից։ Անշուշտ ամբողջ աշխարհում սքանչելի տաճարներ կան կերտված, գեղարվեստական գլուխգործոցներ են, բայց երբ որ դրանք բերում դնում ես մայր տաճարի կողքը, մայր տաճարը ոչնչով նրանցից չի տարբերվում, այլ ընդհակառակը իրապես դառնում է առաջինը այդ բոլոր տաճարների մեջ, իր աստվածային ծագմամբ, իր խորհրդով և իր պատգամով։ Եվ գուցե հենց այդ խորհուրդն է, որ միավորում է բոլոր այս ստեղծագործությունները, որոնք ըստ էության ստեղծվել են 5 դարերի ընթացքում, այստեղ ներկայացված գործերը։ Այո, խորհուրդն է, խորհուրդն է, որը ճանաչելի է դարձել թե հայ ստեղծագործողին և թե օտարին, որտեղ օտարը առաջին անգամ է իրեն համար բացահայտում Սուրբ Էջմիածինը, Սուրբ Էջմիածնի պատմությունը, Սուրբ Էջմիածնի նշանակությունն ու արժեքը առաջին քրիստոնյա ազգի կյանքում, և այդ ամենը նա վերապրելով նաև փորձել է պատկերել Սուրբ Էջմիածինը, երբեմն ճշգրիտ կերպով, երբեմն որոշակի այսպես ոչ ճարտարապետական մանրակրկիտությամբ, բայց ամբողջապես նա ներկայացրել է, և ներկայացրել այն խորհուրդը, թե ինչ է այդ տաճարը հայ ժողովրդի համար, և դրանով հանդերձ նպաստել է, որ այլ քրիստոնյաները նույնպես ուխտագնացության գան Սուրբ Էջմիածին, որովհետև Սուրբ Էջմիածինը, մայրաթոր Սուրբ Էջմիածինը համաշխարային կրոնական կենտրոններից մեկն է, և թե անցյալում, թե այսօր տեսանելի են, թե ինչպես ոչ քրիստոնյաներն են գալիս Սուրբ Էջմիածին խորը հարգանքով, ակնածանքով, և հաղորդ են դառնում այդ սքանչելի տաճարի խորհրդին, պատգամին, և նաև իրենց նվիրատվությունն են բերում Սուրբ Էջմիածնի մայր տաճարին, ինչպես պարսից շահերը, ռուսաց կայսրերը, որոնք նրանցից ոմանք եկել են Սուրբ Էջմիածին և կանթեղ են նվիրել, այլ սպասք են նվիրել, այսինքն իրենց երկյուղացությունն ու ակնացանքն են արտահայտել հանդեպ համաքրիստոնեական այդ մեծ սրբությունը, և ուրախալի է նաև և ողջունելի, որ Հայաստանի Հանրապետության անկախության այս շրջանում 2000 թվականին Սուրբ Էջմիածինը դարձավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարային ժառանգության ցանկի մեջ ընդգրկվեց։ Այո։ Եվ կուզեմ այստեղ հիշել մի խոսք, մի վկայություն, որ վերջերս մայրաթոր այցելած օտարերկրյա դեսպաններից մեկը այդպես զրույցի ժամանակ ասաց, որ մեր բոլորի սպարքն է Սուրբ Էջմիածնի համար մի բարիք գործելը, որովհետև այն, այո, հայ ժողովրդի սեփականությունը, բայց բոլոր ազգերի համաշխարային ժառանգության մի մասնիկն է, և բնականաբար դա շատ
ոգևորիչ էր եւ երախտագիտության այսպիսի զգացումներ առաջ բերեց հանդեպ այդ անձը, հանդեպ այդ երկրի ներկայացուցիչը, որ այդպիսի զգացում, այդպիսի վերաբերմունք ունի մեր սրբություն, սրբոցի հանդեպ։ Գիտեմ, որ Մայրաթորի վերաուծման, վերաբացմանը նախընթաց նաև ևս մեկ պատկերագիրք է լույս տեսնելու, հա, որ ինչպես դուք արդեն սկզբում ներկայացրիք, այդտեղ պետք է ներկայացված լինեն մանրանկարներ եւ լուսանկարներ, կխնդրեմ փակագծեր բացեք։ Մայր տաճարին, այո, այդ իրադարձության ընթառաջ Հայոց Հայրապետի կամքով եւ նախաձեռնությամբ լույս պետք է ընձայվի մի պատկերագիրք, որը ներկայացնելու է Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի պատմությունը, ճարտարապետական պատմությունը, Սուրբ Էջմիածնի սրբանկարչությունը, որմնանկարչությունը, վերանորոգչական այս ամբողջ աշխատանքները, որ մարդ վերցնի իր ձեռքը այդ գիրքը և հաղորդ դառնա Սուրբ Էջմիածնին սկզբից մինչև մեր օրեր։ Ծանր աշխատանք է, խիստ պատասխանատու աշխատանք է, և հիմա փորձում ենք այդ աշխատանքը իրականություն դարձնել աջակցությամբ տարբեր մասնագետ անձերի, որոնք հեղինակում են թեմատիկ հոդվածները, խմբագիրները աշխատում են, նկարները հավաքվում են, և հուսանք առաջ Աստված մինչև սեպտեմբեր այդ աշխատանքները հաջողությամբ կավարտվեն, և այդ օրերին մենք կունենանք մի եզակի համապարփակ պատկերագիրք, ուսումնասիրություն, որը կներկայացնի Սուրբ Էջմիածնի Մայր տաճարն իր ամբողջության մեջ։ Ինչի կարիքը մենք ունենք, այդ նոր խոսքի կարիքը մենք ունենք, և այնպիսի խոսքի, որը կներկայացնի մինչ օրս ուշադրության չարժանացած փաստեր, դրվագներ, պատմական անցքեր։ Իսկ Սուրբ Էջմիածնի պատմության մեջ այդպիսի երևույթներ շատ կան։ Մի բան կարող եմ նշել, որ մեր ժամանակակից մասնագետներից մեկը կարողացավ ուսումնասիրությունների արդյունքում, հետևանքում բացահայտել այնպիսի արձանագրություններ, որոնց մասին գիտությունը, պատմագիտությունը տեղյակ չէր։ Եվ այդ արձանագրությունները առկա են Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի տարբեր քարերի վրա, տարբեր հատվածներում, և չափազանց սքանչելի մի աշխատանք է պատրաստվել, և դա առանձին նույնպես լույս կընձայվի, և այս պատկերագրքի մեջ ավելի ամփոփ հոդվածով դրանցից կարևորները կներկայացվեն։ Այնպես որ բոլոր ժամանակներում Սուրբ Էջմիածինը եղել է Հայոց ազգի ուշադրության կենտրոնում, Հայոց ազգի սրբություն սրբոցն է եղել և գուրգուրանքի առարկան է եղել։ Եվ ներողություն, և կուզեմ այս էլ շեշտել, որ ինչպես 1930-ական թվականներին, երբ որ դարձյալ խնդիր կար Սուրբ Էջմիածնի վերանորոգման, Մայրաթորի միաբաններից Գարեգին արքեպիսկոպոս Հովսեփյանցը, երբ Միացյալ Նահանգներում թեմակալ առաջնորդ էր կաթողիկոսին, խորեն նահատակ Մուրադբեկյան կաթողիկոսին, նամակ է գրում, ասում է, որ Ամերիկայում, հիմա անունը չեմ ուզեր հնչեցնել, բայց շատ հանրաճանաչ մի բարեգործ մեծահարուստ ընտանիք կա, որ պատրաստ են իրենց լուման բերելու Սուրբ Էջմիածնի նորոգության գործին, և Հայոց կաթողիկոսը գրում է և ասում է, որ Սուրբ Էջմիածինը Հայոց սրբություն սրբոցն է, և առաջին հերթին հայության պարտքն է այն միշտ պայծառ լուսավոր պահել։ Եվ այդ ավանդույթը պահպանվել է և շարունակվում է, այո, կարող են ընծաներ մատուցել, բայց տաճարի շինության ամբողջ ծանրությունը, ամբողջ հոգսը տարածվում է յուրաքանչյուր հայի վրա, դա մեզ սովորեցրեց Սուրբ Տրդատ արքան, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, թե ինչպես արքան գնում էր Արարած լեռներ բարձրանում, այնտեղից քարեր էր բերում, որ Լուսավորիչը տաճարը կառուցի, այսինքն սա սքանչելի մի պատգամ է ուղված հային, որ դու քո տունը պիտի կառուցես, կապ չունի այդ տունը հոգևոր տունն է, թե հայրենի տունն է, հայրենիքն է։
Այս պատգամն է, որ Սուրբ Էջ Միածինը դարեր շարունակ բերել է հայ ժողովրդին և բերում է այսօր, որ մենք ենք Տերը մեր երկրի, մենք ենք Տերը մեր տան, և ինչպես որ հոգևորականներն են պայծառ պահում իրենց Սուրբ Եկեղեցին, այնպես էլ յուրաքանչյուր հայ, ամենապարս քաղաքացուց մինչև ամենավերին պաշտոնյան պարտավորություն ունի շեն, լուսավոր և բարոր պահելու իր հայրենի տունը։ Այսօր ձեր ասացի համատեքստում հաշվի առնելով Արցախի կորուստը, Արցախում մեր հոգևոր մշակութային ժառանգության կորուստը, ինչպես պետք է վերաիմաստավորենք մեր վերաբերմունքը Մայրաթոռի Մայր Տաճարի հանդեպ։ Հենց խոսքի սկզբում նշեցի Արարատ և Սուրբ Էջ Միածին։ Եթե մենք այս երկու հիմնասյուների վրա չկառուցենք մեր կյանքը, չկազմակերպենք մեր գործունեությունը, մենք կդադարենք հայ տեսակ լինելուց, կդադարի Հայաստանը լինելուց։ Դրա համար պետք է հենվել այդ հիմնասյուներին, ճանաչել ազգային ինքնությունը, վերակերտվել, վերափոխվել և շարունակել ընթանալ նույն առաքելության ճանապարհով, որը պահել հայի տեսակը, պահել ազգային ինքնությունը, պահել հավիտենական Հայաստանը։ Այս է Մայրաթոռ Սուրբ Էջ Միածնի պատգամը բոլոր ժամանակներում հայ ժողովրդին, հայոց ազգին, յուրաքանչյուր հային։ Այնպես է ստացվել մեր պատմական կյանքը, որ մենք աշխարհասփյուռ ենք։ Եվ Սուրբ Էջ Միածնից միշտ հնչել է այդ պատգամը, ուր էլ որ դու լինես, ինչ հանգամանքների մեջ էլ որ լինես, պահես քո հայկականությունը, պահես քո հայ քրիստոնեությունը և քո հայացքը սևեռած մնաս Սուրբ Էջ Միածնին, որովհետև Սուրբ Էջ Միածնով է, որ լինելու է և լինում է բոլոր ժամանակներում այդ փաստը արձանագրված է, հայոց վերածնունդը, ազգային վերազարթոնքը։ Մեր օրերի ազգային վերազարթոնքն էլ հենց Սուրբ Էջ Միածնով եղավ։ Սուրբ Էջ Միածինն էր ոգևորում, Սուրբ Էջ Միածինն էր օրհնում հայոց անկախությունը, Սուրբ Էջ Միածինն էր օրհնում հայոց արդար պայքարը, և բնականաբար Սուրբ Էջ Միածինը միշտ ցավ է ապրել, միշտ արցունք է թափել կորուստների ժամանակ, բայց երբեք չի հուսահատվել, երբեք չի դադարել ճշմարտությունը բարձրաձայնելուց և երբեք չի դադարել ազգին կապված պահելուց, որովհետև մենք վստահ ենք և հավատում ենք և գիտակցում ենք, որ միայն այդպես կարող ենք վերազարթնել և տիրել այն մեր արդար իրավունքների, որոնցից մենք զրկվում ենք այս կամ այն պատճառով, երբեմն նաև մեր իսկ սխալների պատճառով։ Եվ այսօր մանավանդ Սուրբ Էջ Միածնի պատգամն է, որ յուրաքանչյուր հայ կանգնի այդ տաճարի առջև, վերհիշի իր անցյալը, արժևորի իր ներկան և այնպիսի ջանքեր գործադրի, որ կարողանա ապահովել իր ապագան, որովհետև այդ ապագան մեզանից յուրաքանչյուրից է կախված, մեզանից յուրաքանչյուրով է պայմանավորված։ Եթե մեզանից յուրաքանչյուրը լքեց իր հայրենի աշխարհը, ուրացավ իր Սուրբ Էջ Միածինը, նա կդառնա ոչինչ։ Այո, որպես մարդ կարող է ապրել ցանկացած վայրում, ինչպես որ բույսը, ինչպես որ կենդանին, բայց մենք կենդանի չենք, ոչ էլ բույս ենք, մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, մենք ունենք առաջին աշխարհի Մայր Տաճարը, մենք Արարատի աստվածաշնչական հովանու ներքո ենք և մենք Տերն ենք մեր լեռնաշխարհի։ Այո, մենք ընդունում ենք իրականությունը, որ ունենք այսօրվա փոքրիկ Հայաստանը, բայց դրանով մենք չենք գոհանում, որտեղ մենք տեսիլքն ունենք հայոց լեռնաշխարհի, և այդ տեսիլքը իրականություն է դառնալու։ Հակառակ այն բոլոր ճնշումների, հակառակ այն բոլոր խանգարիչ հանգամանքների, մեր հավիտենական երթը չի կանգնելու, քանի դեռ կանգուն է Սուրբ Էջ Միածինը, թե որպես տաճար, թե որպես խորհուրդ։ Այո, տաճարը կարող են փլել, եղել է դեպքեր, որ վնասել են, բայց Սուրբ Էջ Միածնի հոգևոր խորհուրդը, դա Աստծո անձեռակերտ խորհուրդն է։ Եթե մեկը կարող է Աստծուն հաղթել, թող փորձի։ Շնորհակալ եմ։ Նմանապես։ Դեպի Աստված տանող ճանապարհն անցնում է ոչ միայն աղոթքի, այլև արվեստի միջով։ Աստվածի լավագույն ապացույցն այս պատկերագիրքն է, այն կերպարվեստի գործերն են, որոնք զետեղված են այս պատկերագրքում։
Հիշեցնեմ, որ այսօր զրուցում էինք Հայրասողիկ Աբեղա Կարապետյանի հետ։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։